Եվ այսպես ուշադրությունը հրատապ տեղեկատվությունը ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանում տեղի ունեցել մեծ բողոք ընդդեմ Թուրքիայի։ Ադրբեջանի նախագահ Ալիևը պատրաստվում է Շուշին հանձնել Թուրքիային, ավելի կոնկրետ դարձնել հենց Թուրքիայի կենտրոնը Ադրբեջանում, բայց ադրբեջանցիները մտահոգ են, որ Շուշին, որը իրենք այսքան տարի սպասել են, որ պետք է նորից վերադառնան, Ադրբեջանի նախագահ Ալիևի ցանկությամբ եւ որոշմամբ անցնում է Էրդողանի եւ այնտեղ լինելու է անգամ սահման, որը լինելու է Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, այնտեղ լինելու են միայն Թուրքիայի քաղաքացիներ եւ այնտեղ ամեն ինչը դառնալու է թուրքական, այլ ոչ թե ադրբեջանական այս առիթով մեծ բողոքի ցույց է տեղի ունեցել Բաքվում։ Նրանք ուզում են վռնդել Ալիևին իշխանությունից և մտածում են, որ հենց նա է մեղավոր այս ամեն ինչին, նա անում է հնարավոր ամեն ինչը, որպեսզի Ադրբեջանը մտցնի Թուրքիայի կազմի մեջ։ Իհարկե, Ադրբեջանը համեմատած Թուրքիայի այսօր այնպիսի տնտեսական լավ ցուցանիշներ ունի, որ Թուրքիան կերազեր։ Թուրքիան 3-4 անգամ գնաճ է ապրում և աշխատավարձների նվազում։ Թուրքիայում հացի հերթեր են գոյանում, Թուրքիան տնտեսական լուրջ խնդիր ունի, և Թուրքիայի համար լավագույն լուծումը կլինի Ադրբեջանի նախագահին համոզել, Ադրբեջանը մտցնել Թուրքիայի կազմի մեջ և նավթի փողերը ուղղակի հավասար կեսանել, կամ ավելի շատ կգնա Թուրքիային։ Փոխարենը թե ինչ կստանա Ադրբեջանի նախագահ Ալիևը, իհարկե բոլորս էլ պատկերացնում ենք հավերժ իշխանություն Ադրբեջանում և դիկտատուրական ռեժիմի հաստատում։ Եվ չի բացառվում, որ այս ցանկությունները, եթե դառնա ավելի հանրային, այսինքն մարդկանց մոտ ավելի շատ տարածվի այս ինֆորմացիան և հաստատվի գրեթե, նույն վարկյանին Ադրբեջանում ազգայնականները մորթ են Ալիևին, որովհետև նրանք պայքարել են նրա համար, որ Ալիևի իշխանությունը հաղթանակ տանի Ղարաբաղում, իսկ հիմա այսօր Ալիևը վաճառում է ոչ միայն այդ հաղթանակը, նաև Ադրբեջանն էլ դրա այդ մեկտեղ, նաև Ադրբեջանի հարստությունը, նավթը, միայն նրա համար, որ Թուրքիան Ալիևին օգնեց, որ Ղարաբաղում հաղթանակ տոնի և պահի իր իշխանությունը։ Այո, եթե չլիներ 20 թվականի պատերազմը, միգուցե այդ տարվա մինչև վերջ Ալիևը չձգեր և նրան իշխանությունից հեռացնեին, տարբեր ճանապարներով, և այդ ճանապարները գոյություն ունեին ու ավելի էին դեպի Ալիևը գալիս, մարդիկ արդեն հոգտել էին ամեն ինչից, որևէ բան Ադրբեջանում դեպի լավը չէր փոխվում, և Ղարաբաղի համար այդքան պայքարներ ուղղակի անիմաստ էր, այդքան զենք գնելը, և հիասթափված էին մարդիկ ամեն ինչից, ու Թուրքիայի հետ պայմանավորվեց Ալիևը պատերազմ հաղթանակ, ու իհարկե դրա վճարները, որը պետքա Թուրքիան ստանա, հիմա տարի ու կես անցել է, բայց Թուրքիային այդ մեծ հաղթանակի նվերը չեն մատուցել Ադրբեջանի իշխանությունները, ու ասում են, որ դա ուղղակի սրտանց նվեր էր Ադրբեջանին այդ աջակցությունը, դա սուտ է, Ադրբեջանը Թուրքիային տալու է իր ցանկացած ամեն ինչը, նույնիսկ Ադրբեջանը, միայն թե այնտեղ հավերժ իշխանությունը լինի Ալիևինը, կամ ուղղակի Ալիևը կվերցնի ինչ-որ չափի գումար և կթողնի Ադրբեջանը և կհեռանա։ Նրա ունեցվածքի մասին են խոսում, որ նա մեծ շքեղ առանձնատներ ունի Լոնդոնում և հաճախակի են լինում նրանք Լոնդոնում, այնտեղ է ցանկանում Ալիևը ապրել, և նախագահությունից հետո նա ապրելու է Լոնդոն, նրա կնոջն են նկատել Լոնդոնի ամենահարուստ թաղամասերից մեկում իր թիկնապահների հետ։ Երևի թե արդեն կամաց-կամաց Ադրբեջանի նախագահը որոշում է փոխել իր բնակության վայրը, հաստատվել Լոնդոնում, իսկ Ադրբեջանը վաճառի Թուրքիային ինչ-որ կալորիկ գումարով։ Չի բացառվում, որ հենց այսօր էլ Ադրբեջանում լինեն այդ մեծ բողոքի ակցիաները, և Թուրքիան ու Ադրբեջանի նախագահը այսօրվա իրենց գործարքները չկարողանան կատարել։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է։ Ալիևը այնքան է եղել հիստերիկ նոպայի մեջ, որ նրա կառավարական առանձնատուն են մեկնել մի քանի շտապօգնության խմբեր, որպիսի կարողանան նրա կյանքի համար պայքարել, իսկ ինչ է պատահել, ադրբեջանական լրատվականները գրում են, որ Ալիևը մեկ շաբաթ է չի երևում, և ընդհանրապես նրա մասին տեղեկություններ չկային։ Ալիևը վերջին անգամ երևացել է Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններ ծավալելուց
Առաջ, խոսքը վերջերս տեղի ունեցած դեպքի մասին է, որի ժամանակ բայրակթարով սպանեցին երկու հայ զինվորի։ Վերջին անգամ Ալիևը խոսել է Պուտինի հետ և այնքան նյարդային զրույց է եղել, որ Ալիևը հիստերիկ նոպայի մեջ է ընկել։ Նա արդեն առողջություն չունի և նրա առողջական վիճակի մասին լրացվում են տեղեկություններ, որ նա տարապում է սրտի հետ կապված հիվանդությամբ և շատ նյարդայինանալու դեպքում հնարավոր է Ադրբեջանը կորցնի իր նախագահին։ Եվ զուգատիպությունը չէ, որ Թուրքիայի նախագահը ևս համարվում է աշխարի այն նախագահներից մեկը, ով որ ունի առողջական լուրջ խնդիր, բայց շարունակում է նախագահել։ Դրա համար վերջին շրջանում Էրդողանը ընդհանրապես շատ բաների սկսել է չխառնվել և հիմնական ամբողջ գործը անում է Թուրքիայի արտգործ նախարարը։ Լուծում է թե ներքին և թե արտաքին խնդիրներ, Էրդողանին գրեթե ուղարկել են հանգստի, և հիմա Ալիևն է երևի թե ցանկանում գնալ հանգստի կամ չի ցանկանում գնալ հանգստի, բայց ստիպված լինելու է գնալ այն աշխարհ։ Ալիևի առողջական վիճակը դեռևս ոչ ադրբեջանցները պատերազմի ավարտից հետո, երբ Ալիևը ուղիղ եթերում դիմում էր իր ժողովրդին Facebook-յան և Twitter-յան էջերով, պատմում էր հաղթանակի մասին և հայ ժողովրդին էր ծաղրում ու սպառնում, միանգամից արդեն բրիտանացի հոգեբանները ասացին, որ Ալիևը ունի առողջական ծանր խնդիր և նա այս տեմպերով հաստատ երկար չի ձգելու։ Նա հոգեկան խնդիրներ է ձեռք բերել և միայն հոգեկան հիվանդը կարող էր իր ժողովրդի անունից սպառնալիքներ և վիրավորանքներ հնչեցնել Հայաստանի ժողովրդի հասցեին ու դրանից հետո կարողանար շարունակել ազատ ապրել։ Հիմա ինքը Հայաստանին և Ադրբեջանին ավտոմա ծարկումա թշնամի և այս տեմպերով ընդհանրապես ինչ խաղաղության պայմանագրի մասին է խոսքը։ Եթե Ադրբեջանի ղեկավարը չի ուզում խաղաղություն, միայն փաստաթղթի մեջ պետքա գրվի, որ այո, Հայաստանը և Ադրբեջանը հարգում են միմյանց և խաղաղություն ու հաշտություն են կնքում միմյանց մեջ, պետ ամեն ինչը կնքվի, ստորագրվի, թուղթը գցեն ինչ-որ դարակ և շարունակեն ռազմական գործողություններ սահմանին, շարունակեն փոխադարձ սպառնալիքներ, իհարկե Հայաստանը 20 թվականի պատերազմից հետո և դրանից նույնիսկ առաջ երբեք չի սպառնացել Ադրբեջանին։ Հայաստանը երբեք չի սպառնացել, ինչպես որ Ադրբեջանն էր սպառնում Հայաստանին։ Հայաստանը ինչով սպառնար։ Հայաստանը չուներ սպառնալու ինչ-որ բան։ Հիմա ունի, հիմա չգիտենք ունի թե ոչ, բայց մենք սկսել ենք արտադրել լուրջ զենքեր և որոնք ուղղակի օդ բարձրացնելու համար անօթաչուներ չէ։ Մարտական այնպիսի առաջադրանքներ կարող են դրանք կատարել, որ բայրակթարները ուղղակի ոչինչ լինեն դրանց։